Ազատապության հիմնական պատճառները բժշկական գիտությունների տեխնատու Իրինա Յուզուպի փոխանցումը ազատապության հիմնական պատճառը սննդանյութերի սխալ կամ անբավարար մարսողությունն է։ Մազերի որակի վրա ազդում են լարթի եւ լեղապարկի աշխատանքի խանգարումները։ Առանց լեղու սննդանյութերի մեծ մասը չի ներծծվում, բացատրել է բժիշկը։ Բացի այդ, ճաղատություն կարող է առաջանալ օրգանիզմում կենսաբանորեն նշանակալի տարրերի բացակայության հետևանքով։ Միկրոտարերի եւ վիտամինների պակասը հաճախ պայմանավորված է կամ որոշ մթերքների անբավարար սպառմամբ, կամ սննդանյութերի ոչ պատշաճ յուրացմամբ, կապված մարսողական խանգարումների եւ վարակների հետ։ Մազերի վիճակի վրա ազդում է նաեւ սթրեսի մակարդակը, բայց որոշ հակադեպրեսանտներ նույնպես կարող են մազաթափություն առաջացնել։